Formasyon zel kıyar kutsiyan ben et kapat. Կասեք ձեր քվեարկության հետ կապված, ինչ է համար քվեարկեցիք եւ մինչեւ այս պահը մասնակցության հետ կապված կարծես թե ցածր ցուցանիշ է, ինչ եք դուք սրան կապված, ինչ եք մտածում, չեք կարծում, որ ամեն դեպքում օրինակ ձեր քարոզարշավն է դուք այնպես չարեցիք, որ կարող է այլ արդյունք լիներ։ Դեռ օրը առջևում է, ես օգտվելով առիթից ուզում եմ դիմել երևանցիներին, խնդրանքս եւ հորդորս անպայման մասնակից լինել ընտրություններին, գալ կատարել ձեր ընտրությունը, որովհետև սա մեր քաղաքի ապագան է։ Մասնակցությունը ինչ է պայմանավորում։ Շնորհակալ քաղաքային իշխանությունների ընտրությունների ժամանակ միշտ էլ պասիվություն եղել է, բայց բնականաբար նաև կա բնակչության մոտ ապաթիա, որի մասին ես շատ հաճախ խոսում եմ, եւ ես ընդհանուր ապաթիա իրավիճակից, քաղաքական իրավիճակից, արտաքին քաղաքականության հետ կապված, ես այդ ամբողջը բնականաբար մարդկանց վրա ազդում է, եւ առաջին հարցը, որը դուք տվեցիք, չէ, ասեցիք ինչի համար եմ, հանուն ինչի եմ համար, հանուն ինչի եմ ես քվեարկել այսօր, ես իմ եզրափակիչ ելույթում ասում եի, որ այս իշխանությունները գողացել են մեր հույսը, եւ ես այսօր քվեարկել եմ, որպեսզի մենք կարողանանք հետ բերենք մեր ժողովրդին։ Ձեր ինչի՞ չմասնակցեցիք ֆակտորի ռեբի կազմակերպած հանրապատին, պարոն Մարսյան։ Ես չլսեցի։ Պարոն Մարսյան, Նիկոլ Հաշիտյանների մասով ինչ որ ահազանգեր ձեր շտաբը ստացել է։ Մեր շտաբը հանգուցյալներ էին գրանցված։ Տարբեր տիպի զանգեր ստանում ենք, այդ ամենը արդեն կմշակենք եւ վերջնական Հանրապետի ինչի՞ չմասնակցեցիք, պարոն Մարսյան, ասեք պարոն Մարսյան։ Հավաքի հարթակից ձեր հասցեին ուղղված հայտարարությունը ինչ է ծրել ձեզ Բանեց Վաղկոտ Դասալիկ, Նիկոլ Փաշինյանը այդ հանրավայքի հարթակից ձեզ անվանեց Վաղկոտ Դասալիկ, փախստական։ Համանական այդպես անվանեց, ես չեմ ասում։ Այո, դուք չեք արձագանքում այս ոչ մեկնաբանություններին, ինչո՞վ։ Լրացնեմ ձեր ներողություն, նաև Պետրոսի եթերում ինքը ասել էր, որ դուք իրեն թիկունքից հարվածել եք, իսկ Ավինյանը, որը իդեպ պատերազմից հետո անհետացել էր մի տևական ժամանակ, իր գրասենյակի ղեկավարն էլ ԿՊ-ի դիմում գրել դուրս եկավ ու քարոզարշավին չէր մասնակցում նախորդ ընտրությունների, այ ինքը չի հարվածել թիկունքից եւ իրեն աջակցել։ Դուք կարծես թե պատասխանեցիք հարցին, բայց այնուամենայնիվ իմ մասով պատասխանեմ, բնականաբար ես նաեւ այս հարցին անդրադարձել եմ Ազատության եթերում, ինչի մասն է խոսքը, թիկունքից հարվածելը կլիներ այն, եթե ես դուրս գայի այդ ժամանակահատվածում, թե պաշտոնից, թե կուսակցությունից, այդտեղ կարևոր չի, եւ հայտարարեի դրա մասին բոլորին։ Այնինչ ես ներքին կարգով միայն մեկ հոգու, Սուրեն Պապիկյանին, ուղղակի հայտնել եմ, որ այլևս մեր ճանապարհները չեն կարող լինել իրար հետ, եւ սա ուղղակի սկզբունքային խնդիրների համար է, եւ ես ոչ մի դեպքում սրա մասին ոչ մեկին չեմ ասելու, եւ կհայտարարեք դրա մասին դուք որպես կուսակցություն, երբ ձեզ հարմար կլինի, երբ այն վտանգավոր չի, երբ, չգիտեմ, ամեն ինչ արդեն հանդարտվել է եւ հանգիստ է։ Այսքանով ես այս ամենը անգամ ունենալով շատ լուրջ եւ խորքային սկզբունքային տարաձայնություններ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վերնախավի հետ, ես այդ քայլին դիմել եմ միայն նրա համար, որպեսզի ապահովեմ իրենց անվտանգությունը։ Ռամազան, ինչու հարաբաքտ TV-ի կազմակերպած բանավեճին ինչու չմասնակցեցիք, պարոն Մարության։ Բանավեճի մասով։ TV-ի մասով կազմակերպած, որը հանրայինից է սկսում։ Չէ, հլա։ Հանրայինից ենք սկսում։ Սկսենք հանրայինի մասին, էլի անդրադարձեմ եւս մեկ անգամ ասեմ, քանի որ Պետրոս Ղազարյանը անցել էր բոլոր կարմիր գծերը, մենք բոլորս գիտեինք, որ ինքը իշխանական ռոպագանդիստ է, դա եղելություն էր, այսինքն դրա հետ կարծես թե մեր հանրությունը համակերպել էր, բայց երբ որ արդեն եկավ, բայց նաև իհարկե իշխանության մի մաս է, կարելի ասել իշխանական թիմի մի մաս էր կազմում, բայց կարմիր գծերը անցնել է, այն էր, որ արդեն սկսեց տեխնացուներից մեկին քաղաքականության հետ։ Այս դեպքում մենք արդեն ֆիքսեցինք դա եւ ասեցինք, որ մենք չենք հրաժարվում, մենք անպայման, ի սկզբանե նաեւ որոշում կար, որ անպայման պետք է մասնակցենք բանավեճին, մեզ համար շատ կարեւոր էր այդ կտորը, բայց ասեցինք, եթե Պետրոս Ղազարյան վայելու, մենք չենք գալու այդ բանավեճին, եթե Պետրոս Ղազարյան, դուք ասում եք, ինչ տարբերություն, ով է մոդերատորը, փոխեք, մարդիկ են ասում։ Ասում եմ, որ պատասխանից արդեն միշտ ակտերի մասը չպատասխանեմ։ Թույլ տվեք։ Թույլ տվեք, հա, թույլ տվեք, ես ասեմ։ Եվ մեր պայմանը չմասնակցվի, այսինքն ոչ թե մենք, չէ, ասում ենք մեր մասնակցելու պայմանը հետևելը, Պետրոսին փողեք, մենք մեծ աչքով կմասնակցենք։ Եվ ամենակարևորը, եկեք ֆիքսենք, որ
մենք ինչ տեսանք եւ դա տեսան բոլոր տեխնացու եւ տեխնացուներից արդեն առնվազն մեկը դրա արձանագրել է, որ այդ բանավեճից հետո, որ բանավեճի ընթացքում բոլոր տեխնացուները ունեին հաշված ռոպեներ, հա, իրենց կարծիքը կամ հարցերը տալու համար, դրանից հետո իշխանությունը ինչ է կազմակերպում, կազմակերպում է մոտ 1 ժամանոց, հենց այդ բանավեճից հետո մոտ 1 ժամանոց ծավալուն հարցազրույց իշխանական տեխնացուի հետ։ Սա անհավասար մրցակցության ապոգեյն է։ Ֆակտորը պատասխանեցիք իմ հարցին։ Ֆակտոր TV հետ կապված մեզ ոչ մի հրավեր բանավեճի չի եղել։ Դուք ձեր շտաբը հայտարարել բանավոր հրավեր ա եղել, որը պատճա չեք համարում։ Ձեր հաղթանակի հավանականությունը որքան է համարում կոալիցիաների մասին։ Հաղթանակի հավանականությունը ես ինչպես միշտ շատ բարձր եմ գնահատում, այսօր եմ բարձր գնահատում, ցավում եմ, որ մասնակցությունը դեռ այս պահին փոքր է, ես կարծում եմ օրենոր է բացվում եւ միջև ժամը 8-ը, միջև 20:00-ը ժամանակ ունենք եւ Երևանցին կգնանք կատարելու կոալիցիայի Ռուբեն Վարդանյանի ապրելու եք եթե բանը դու վստուսած կոալիցիա կփա կոալիցիայից են հաստատ հա կա կապ ունեցել է որպեսի պատերազմի դուրս գալու դիմում գրեք թե որոշումը եղել է որ ես դրան անդրադարձել դրաներ եմ անդրադարձել որոշումը եղել է մինչև պատերազմը եւ պատերազմը ուղակի հետաձգել է այդ որոշման ի կատար ածում։ Ռուբեն Վարդանյանի ապրելու եկեք կոալիցիա կազմեք պարոն Մահության։ Ռուբեն Վարդանյանի ապրելու եկեք կոալիցիա կազմեք պարոն Մահության։ Ինքս նաև կոալիցիաների մասը կապված։ Այս մասին նույնպես անդրադարձել եմ իմ վերջին ինտերվյուի ժամանակ, ասել եմ, որ քանի որ մենք վստահություն ունենք, որ մենք հավաքելու ենք 50+1 ձայն, իսկ 50-ից ավել տոկոս ձայն, մենք այս պահին ոչ մի քննարկում չենք ունեցել։ Եվ դե ասում, այս պահին չենք, կսպասենք ընդամենը մի քանի ժամ մնացել, այդ դեպքում արդեն քննարկումները կսկսենք։ Այս չէ, բայց արդեն եթե պատարում ենք, իսկ որպես ավականի կգնա պարոն Մարության, եթե դա էլ եմ ասել, այդ քննարկումները չեն եղել։ Մենք այդ տարբերակները չենք քննարկում, որովհետև համոզվում ունենք, որ տեղինա ունենալու այն ինչի մասին խոսում ենք, պետք է ավարտենք։ Իսկ ոչ չունեմ, որովհետև դրա կարիք չի։ Հարցական պատրաստ եք հարցունից վերողություն քննել 2018-ի հեղափոխությանը մասնակցելու համար։ Բնականաբար ոչ, այդ հեղափոխությունը պետք է լիներ եւ հասունացել եւ այդ հեղափոխությունը արել ժողովուրդը։ Ժողովուրդը պետք է, այսինքն ժողովուրդը որոշում կայացրեց, թույլ կտակ պատասխանել։ Թույլ կտակ պատասխանել։ Շնորհակալություն։ Հա, շնորհակալություն։ Ուրեմն Ժորժը պատասխանը։ Հեղափոխությունը հասունացած process է եւ դա տարիների ընթացքում հասունացած է։ Եղել են ընդվզումներ, եղել են շատ խոշոր մեծ ակցիաներ եւ ամեն անգամ ժողովուրդը դուրս է եկել փողոց եւ փորձել է հայտնել իրենց դժգոհությունը եւ դա տեղի է ունեցել միայն եւ միայն նրա համար, որ քվեարկությամբ հնարավոր չէր փոխել իշխանությունը եւ ի վերջո պետք է մի օր այս ամենը տեղի ունենար եւ ժողովուրդը 100 հազարավոր մարդիկ դուրս էին եկել փողոց ոչ միայն Երևանում, ամբողջ Հայաստանում, որպեսի հին իշխանությունները մերժվեն, որպեսի հին բարքերը մերժվեն եւ դա անխուսափելի process է։ Մի օր պետք է Պարոն Մարության, Ռուբեն Վարդանյանը, Պարոն Մարության, էֆորիայի տակ գալ իշխանության, երբ անգամ 18 թվականին ձեր նախընտրական քարոզարշավը իրականացնում էր անձամբ հենց Նիկոլ Փաշինյանը, իսկ դրանից կարճ ժամանակ անց լքել եւ դուրս գալ կուսակցությունը, ինչպես դուք եք ասում, էական հա տարաձայնությունների տարբերությունների պատճառով։ Դուք 18 թվականին հենց այդ ազդեցությամբ եկաք, հա, այդ ալիքով եկաք դարձա քաղաքական։ Այդ ալիքով եկան դարձան վարչապետ, քաղաքապետ, նախարարներ եւ այլ պաշտոններ, իսկ ժողովուրդը այդ պահին արեց հեղափոխություն եւ հեղափոխական թիմին ընտրեց եւ պատվիրակեց, որ հեղափոխական թիմը գնա եւ իրականացնի այն աշխատանքները եւ նաեւ երազանքները, ինչի մասին մենք բոլորս երազում ենք։ Մամալցեն Ռուբեն Վարդանյանը մնալու է քաղաքականության մեջ, եթե չհաջողի քաղաքապետ չդառնաք, այնուամենայնիվ ձեր հետագա գործունեությունը։ Ես այս ընտրությունով, այս ընտրություններով չեմ սկսել քաղաքականության մեջ լինելը, ոչ էլ սրանով ավարտելը։
Բարոմանսը Ռուբեն Վարդանյանն միջազգային մամուլի համաձայն կապված է մի հատ, կապված է բազմատիվ փողերի լվացման գործակների հետ, միջազգային մամուլն է գրում, թե հայկական fake age-եր չեն։ Դուք պատրաստ եք այդպիսի հեղ դուք նշում եք հեղափոխական արժեքների մասին կանթատ խոսում, պատրաստ եք այդպիսի մարդու ստեղծած կուսակցության հետ կոալիցիա կազմել։ Ես ճիշտ ասած չգիտեմ ինչի մասն եք ասում, որովհետև այդ դուք ասում եք ես տեղակ չեմ, բայց դա չի կարևորը, կարևորը այն է, որ մենք սա մասին դեռ քննարկումներ չենք ունեցել։ Կլինեն ընտրությունների արդյունքները, մենք մեր բոլոր որոշումների մասին կհայտնենք, գաղտնի չենք բարելում։ Շնորհակալ եմ, կներեք, ես պետք է արդեն գնամ շտաբ։ Կապետը ձեր փաստը եղել է ձեր տիկինը, Իվան Մարությանը, եւ 3.5 տարի նա է ղեկավարել քաղաքապետարանը ձեր փոխարեն։ Եվ նրա անկերուհիները նշանակվել են տարբեր պաշտոններում, տարբեր հոակներում եւ պոակներում եւ նրանք են ղեկավարել քաղաքապետարանը։ Դուք շատ դեպիերուն անգամ մի վարժեն ես եմ որոշում, Հակոբ ջան, կանդրադառնեք պարոն Մարության, եթե սուտ են, խնդրում եմ ասեք, եթե ճիշտ են ասեք ինչու։ Ինչպես եւ իշխանությունը ինձ հանում է տարբեր հոլովակներից, ստում է տարբեր Մի վարկան հարցս վերջացին, վաղը ջան։ Ինչպես ստում է եւ անընդհատ ստում, բնականաբար սա իրենց հերթական սուտն է։ Եվ ժողովուրդը արդեն շատ լավ գիտի դրա մասին։ Ավականո անդամներն են դրա մասին օրինակ ասում են, որ ոչ միայն իշխանության սուտը։ Ես այդ հարցին արդեն անդրադարձել եմ։ Ես սկսել եմ իմ պայքարը 2008 թվականից։ Այդ ժամանակ քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը ընդհանրապես գոյություն չուներ, անգամ մարդկանց մտքերում։ Պարոն, մի հարց եմ, Նիկոլ Փաշինյանի ելույթը լսել եք, երբ որ ասում են, որ պետք է բորձյուրները լիզեն, չգիտեմ ինչ անեն, 5 տարվա պլանը գերակատեն։ Նա ո՞նց է գնահատում ձեր նախկին թիմի ղեկավարի նման բառապաշտում ելույթը, այդ բառապաշտում եք, դուք որ դառնաք օրինակ իշխանություն, գոնե քաղաքային իշխանություն, ինչ որ ընդդիմադիրներին օրինակ ստիպել եք բորջուր լիզել, բան որ երևի ասեք ասֆալտապատումը լավ չան են իրեն գնանանեն այդ ճանապարհով։ Չեմ լսել ելույթը, բայց ընդհանրապես դարձում եմ, որ բոլոր քաղաքական գործիչները պետք է մնան կոռեկտության սահմաններում առանց անկախ ես դիտ։ Բայց իքը 18 թվինել էր այդպես բաներ ասում։ 21 թվին Չարկուչ են գրել, այդ ժամանակ գիտեք դուք դատա պարտեցի ոչինչ չասացի։ Ես միշտ իմ կարծիքը արտահայտել եմ, ուրشادիր չեք եղել։ Պարոն, եթե ձեր հավելու շանսերը բարձր է գնահատում, ուրեմն իր աչքերի մեջ չեք նայել, քնդիրները իրան անձապ չեք ասել, երբ որ դուրս եք ուզել գալ։ Ինչու անձապ չեք նայել, չեք ասում։ Չէ, ոնց որ մաքուր է ճանապարհը առանց զերերի կգնանք։ Անձապ իրան չեք դեկա։ Ես ուղղակի ուզում նայեմ հասնեմ իր գործերից, բայց ինչու անձապ չեք ասել։ Այդ մասին ես հանրադարձել եմ նույն ազատության եթերում, նայելով աչքերին ասել եմ այդ ամենի մասին, մասնավորապես ասել եմ, որ ինձ համար շատ զարմանալի է եւ ինչ որտեղ նաեւ անընդունելի է, որ հեղափոխական թիմի անդամները մյուս օրվանից սկսում են ստանալ ահռելի մեծ պարգեվաճառներ, որոնք կազմում են 1.5 միլիոն դրամ ընդհանուր առմամբ, հա, այդ նաեւ աշխատավարձ է պարգեվաճառների հետ միասին։ Այն դեպքում, երբ որ մենք 2018 թվականին հայտարարում ենք, որ առաջին ժողովրդի վիճակը պետք է բարելավի, մեկ էլ չգիտես ոնց մյուս օրվանից բարելավում է հենց հեղափոխականների իրավիճակը, որ ժողովրդի վիճակը դեռ նույնն է մնացել, ընդ որում ես չէի ասում, որ նույն տեխնոկրատների կամ մասնագետների մասին, որովհետև այո, իրենք մասնագետներ եւ պետք է ստանան, բայց իմ զարմանքը հենց հեղափոխական թիմի մասնակիցների մասին է, ընդ որում որ այդ որոշման մասին, դա եթե քիչը գախնի որոշում էր, եւ այդ որոշման մասին ես անձամ առաջին անգամ լսեցի հերոստացույցից եւ ուղղակի շատ զարմացած եմ։ Ինչպես ապրեցան։ Եկեք այդ ներքին խոսակցությունները թողնենք, էլի։ Բանականություն, եթե դուք ձեր շանսերը բարձր եք գրում։ Հերմինե ջան, ես ցեզ շարեցի։ Հարց հարց չլսեցի, էլի կներեք։ Ես դրա մասին ասում եմ, բազմաթիվ զանգեր են հնչել, բնականաբար իմ կողմից արձանագրվել է, որ ընդհանուր առմամբ զանգել է եւ թեկուզ ինչ որ մի բանի մասին հարցնել է այդ երանգներով, ինձ համար սկզբունքներից այն կողմը եւ ես այդ ամենը կանխել եմ եւ կասեցել եմ։ Դատախազությունում ասել ուրիշ բան եք ասել, որ ասել եք, որ նման այդպես դատախազություն ոնց կար,
այդպես էլ ասում։ Բանը դիմադ, եթե դա ձեր հաղթելու շարքերը բարձր են նախաձեռնել, այս դիմի մեղադրանքի կողմից էլ կա։ Ուսման վստահապես խոսում եք հայրենասիրության մասին, բանակի մասին, բայց օրինակ ձեր երեխաները այլ երկրի քաղաքացի են, այդ ամենը արել եք։ Այդ հարցը արդեն ես երի բոլոր երեխաներն են Չեխիայում ծնվել։ Հայաստանում ծնվածները ինչու Հայաստանի քաղաքացի չեն։ Նամյակ 10 10 անգամ ես ունեմ, սա վերջին անգամ անդրադառնում, ես ունեմ 4 երեխա, 3-ը ծնվել են Մարգարյան հիվանդանոցում, 4-ը ամբողջ բուժումը եւ ընթացքը, 4-ը առաջին երեխասը դա, ամբողջ բուժումը եւ ընթացքը ստացել է Մարգարյան հիվանդանոցում, ուղղակի տեխնիկական պատճառներով զնդաբերություն տեղի ունեցել Չեխիա։ Այսքանը։ Եվ իրենք ստացել են, ինչպես բոլորը գիտեն, նորություն չեմ ասի։ Այսինքն ծնվել են հենց բոլորը Չեխիայում։ Որ դերասնո պատմեցի, երեխա, դա չեք լսում, ինչ եմ ասում։ Ասեմ 4-ից 3-ը ծնվել են Մարգարյան հիվանդանոցում, Հայաստանի քաղաքացիություն չեն ստացի ավտոմատ կերպով։ Ավտոմատ կերպով, որովհետև ստացել են Չեխիայի հանրապետ, որտեղ մայրը իրենց մայրը չեխ է եւ ստացել։ Հայրն է, հայրը։ Դե դրա մասը ստացել է Չեխիայի հանրապետության եւ ավտոմատ կերպով։ Չէ, մի օր դուք ասեցիք այդ որ ասում են հայրենասիրություն, բան չեք ուզում իջնել դսել։ Բայց եկեք խոսենք տեխնատուների մասին, հա։ Տեխնատուն ես եմ, չէ՞։ Ես ծառայել եմ Հայաստանի հանրապետության բանակում։ Բայց ինձ օրինակ հետաքրքիր է տեխնատուներից մասնավորապես օրինակ իշխանական տեխնատուն, այդ չեմ ասում ամբողջ իշխանության վերնախավը, որպես մասնակցել են, ծառայել են Հայաստանի հանրապետության բանակում։ Գիտեն, գիտեն դա ինչ է, թե չգիտեն։ Եվ եթե չեն ծառայել, այդ ինչի չեն ծառայել, որովհետև Աստված ոչինչ առողջության հետ խնդիրներ ունեն, որպես նայում եք լավել առույգ թրվրում են կներեք էլի։ Պարոն Մարության, դուք ձեր շանսերը հաղթելու բավականին բարձր գնահատեցիք, բայց մյուս կողմից, եթե մասնակցությունը քաղաքացիների ընտրողների այսքան ցածր է, հաղթանակ արձանագրելու դեպքում այդ պարագային արդյոք լեգիտիմության խնդիր չեն ունենալու։ Դուք մեկ օրինակ, եթե ընդգրկեք քաղաքացիներին, ես նաև իմ եզրափակիչ ելույթում ասել եմ, որ մասնակցությունը ցածր լինելու դեպքում վարչական ռեսուրսը իշխանության շատ է օգտագործվելու եւ օբյեկտիվ պատկեր կարող է չստանանք։ Այդ առումով եւս մեկ անգամ ուզում եմ խնդրել եւ հորդորել մեր Երևանցին, անպայման գնացեք եւ կատարեք ձեր ընտրությունը, սա շատ կարեւոր է մեր քաղաքի համար, բոլորիս համար։ Որպես ավագանի կաշխատեք, գներողություն խնդրում։ Դրա մասին 100 անգամ պատասխան, ժողովրդին երբեք չեմ բաժանել, միայն քաղաքական ուժերն են բաժանել։ Այո, այդպիսի քաղաքական ուժեր կան եւ այսօր։ Որպես ավագանի կաշխատեք, պարոն Հապմանյան։ Մյուս ձեր հայրը կան մարդը։ Այո, ասում եմ։ Ես նոր պատասխանեցի։ Ուղղակի ցանկանում եմ։ Պես չեմ։